Լրատվական ռադիոն ներկայացնում է։ Այսօր մեր ուրեմն հասարակական համակարգում շատ զարմանալիորեն շարքից համվել է հատկապես Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց հետո, դա ավելի ինտենսիվ դարձավ, նախորդ իշխանությունները քիչ թե շատ հանդուրժում էին։ Ուրեմն 50 և բարձր տարիքի մեր ուրեմն մտավոր գիտական, նաև արդյունաբերական այդ շերտի, այսինքն պրոֆեսիոնալների և իմաստունների այդ խավը մեկուսացվեց հասարակությունից։ Ես անդրադառնամ ընտանիքի կառուցվածքին, ինչն է սխալ մեր ընտանիքներում։ Նո Ադամ Եվայի դեպքում չգիտեմ Աստված ինչի է այդպես ստեղծել Ադամին, Ադամը խելք չուներ, այսինքն ինքը տարական իմաստություն չուներ, և Եվային ոչ մի բան չէր կարողանում, ընդհանրապես խաբեց Եվայի խնձորի այդ պատմությամբ հայտնի։ Մեր պրոբլեմը ինչու՞ է կայում ընտանիքները, որովհետև մեր մոտ, ասենք, պետք է տղամարդը, որ ասենք, պետք է տղամարդը պետք է տուն սարքի, ծառ տանկի, չգիտեմ, ընտանիքը պահի։ Տղամարդու հիմնական ֆունկցիան մեր ուրեմն արժի համակարգային, հին հայկական արժի համակարգային իմաստով, նրա հիմնական ֆունկցիան իր կնոջը սովորացնելն է, կնոջը արժի համակարգային բարձրացնի։ Այդ տեսեք, ես արվեստի ոլորտից երբ որ նայում եմ 30-ական թվականների ֆիլմերը, մենք այդքան գիտենք, թե ինչ այսպես դաժան, այսպես քաղաքական առումով ինչքան սոսկալի հետապներ անցանք այդ շրջանում, բայց զարմանալիորեն այդ դարաշրջանի և գրականության, և հատկապես կինոյի, կինոն ի վերջո այսպես անհնար է կեղծել, ինքը ներկայացնում է ժամանակի ոգին, և այդ ոգին ինձ համար նախանձելի է, այն հավատը, այն սերը, այն նվիրումը, երկիր կառուցելու այդ ֆանատիզմը։ Վերջին հաշվով այդ ոգին մենք տեսանք նաև մեր վերջի հեղափոխությունների ժողովրդական է ընդվզումների ժամանակ։ Այ ի՞նչն է պատճառել, որ հզոր ոգին, որը կարող էր սարեր շուրտալ, հանկարծ կամաց-կամաց այդ տարածքը, այդ սիրո և համերաշխության մթնոլորտը կամաց-կամաց սկսեց նոսրանալ, և այսօր այդ դատարկված տարածքները լցված են չարությամբ, նախանձով, ի վերջո ուր են գնում, ինչպես շտկել նախ այն սոցիալական վակումը, որը այսօր առաջացել է գաղափարային, նպատակային ոգեղեն դաշտում։ Հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով և ստացեք այս և բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաև դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության և խոսքի ազատության երաշխիքն է։